Եթերում Արցախ լրատվականի հիմնական թողարկումն է։ Ստեփան Ակերտն է խոսում Հանրային ռադիոյի ուղիղ եթերում Արցախ լրատվականի հունվարի 13-ի հիմնական թողարկումն է՝ Տաղավարու Մարգարիտա Ղուշուն ցեբարի 3-ը։ Այս թողարկմանը լսեք։ Ես եթե մենք մոռանանք այնիշտերի մեջ հետևաբար մորացությունն է նաև վերում այս տիպի երาดարձությունների կրկնման։ Այսօր Բաքվում հայերի ջարդի 32-րդ տարելիցն է։ Ոստիկանությունը իբ քրիակատարողական հիննավկի պատասխանատուները ्तारանեցին այնտեղ գտնվող ծերբակալվածներին, ्तारանեցին դեպի Հայաստանի հանրապետության գլանավայրեր եւ այժմ էլ գլանավորները գտնվում են Հայաստանում։ Որտեղ են գտնվում Արցախի բանտարկյալները նոթան բայցի հանդես ելղելա մult հերոսներ։ Ձմեր պապիկ ծնանու շեկել են, երեխաները իզ բաղից սրել են, նվերներ են բաժանել, շատ լավ նվերներ։ Ձմեր պապիկին ինչ որ գրել են, բոլոր դերել։ Գիշերօթիքում ապրող երեխաները միայն ծնողերի կարիք ունեն։ Այսևալ թեմաների մասին մանրամասն Արցախ լրատվականի առաջիկա հոբեներին։ Այսօր Բաքվի հայերի ջարդի տարելիցն է 32-ը 32 տարի առաջ 1990 թվականի հունվարի 13-ից 19 ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում դաժան սպանդի զոհ դարձան եւ բռնի տեղահանվեցին տասնյակ հազարավոր հայեր։ Հայերի նկատմամբ 6 օր դրսևորված վայրագություններից հետո շուրջ 250 000 հայ բնակից ունեցող քաղաքը հայաթափվեց։ Գարկու կանոնը վերականգնելու պատրվակով միայն հունվարի 19-ին երբ վտանգվել է խորթային իշխանությունը Բաքվում Միխայել Գորբաչով

տեղի ունեցան Բաքվում մի քաղաք, որտեղ հայությունը 10 նամյակներ շարունակ ապրել եւ արարել է կառուցել այդ քաղաքը։ Բաքուն հանդիսացել է հայկական մշակութային, քաղաքական, ազգային, տնտեսական օջախներից մեկը, իսկապես այդպես է եղել։ Տեղի ունեցավ կոտորած եւ այդ բոլոր պատմական մշակութային, մարդկային շարունացման յորացումը Ադրբեջանի կողմից։ Եվ առ այսօր ադրբեջանի իշխանությունները ոչ միայն որևէ ձևով չեն զղջում այդ ամենի համար այլ ընդհակառակը դա ներկայացնում են որպես իրենց մեծ հաղթանակներից մեկ որ մաքրել են, եթեպես ասած, բաքուն հայերից։ Իմիջալյուս բաքուն եղել է հայության համար կարևոր բնորան, բացի դրանից նաև ողբերգությունների միջով էլ անցել։ 1905 թվականին, 18 թվականին եւ վերջապես azayn 88-ից իմունշական թվականներ։ Հետևաբար մենք միշտ պետք է հիշենք այդ օրը, ինչի որով է թշնամին չի փոխվել։ Եվ այդ Բաքվի ոչնակորցության, Սունգայթի այդ ոչովն աշառնակում է իր քայլերը, աշառնակում է իր քաղաքականությունը, չի հրաժարվում։ Եվ եթե մենք մոռանանք այն իշտերի ունեցել։ Հետևաբար մորաացությունը նաև բերում այսպեսի իրադարձությունների կրկնման։ Մենք միշտ պետք է հիշենք դա։ Դա կարևոր է եւ պատմական տեսակետից եւ առ հասարակ մարդկային ողբերգություններ է տեղի ունեցել։ Մենք իրավունք ունենք մորանակ այդ ամենը։ Պետք է միշտ հիշենք։ Միշտ հիշենք, որ սա նման բաներ আর երբեւስտ չունեն։ Եվ ճիշտ հետեւությունը Շառնակում ենք թողարկումը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ադրբեջանական հերոստան ալիքներին տված հարցազրույցում երեք հայտարարել է, որ ադրբեջանական կողմը խոշնդոտելու է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կառկավորման զբաղվող միակ միջազգային օրեն ճանաչված զեվաչափի՝ ՀԱԿ Մինսկի խմբի գործունեությունը։ Համանախագահներ ալիևս չպետք է զբաղվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ, քանի որը հարցը արդեն լուծված է, ինտերֆաքսի փոխանցումը հայտարարել է Ալիևը։ Հարցազր նա քննարկել է Արցախի հանրապետության նախագահի միջազգային հարաբերությունների հարցերով խորհրդական Նելի Բաղդասարյանի հետ։ Տիկին Բաղդասարյանը Ալիևի այս հայտարարությանը ինչ արձագանք պիտի տա ԵՀԿ Մինսկի խումբը կարծում ենք որ համակողմանի գնատականի արժանանան Յակոմինսկի խմբի համանախագահական կոմիտե եւ համանախագահահող պետությունները մասնավորապես ողադրվելին մյուսներին մեկուսացնելու մեջ մասնավորապես կարգավորмам սպավելու պատրաստակամություն հայտնած միջազգային գործակերպությունների մասնավորապես նախինում ԵԽԽՎ-ի եւ ԵՄ-ի ջանքերը եւ ադրբեջանի նախագահը նաեւ հայտարեց որ ԱՄՆ-ը ներկայիս վարչակազմը միակողմանի հայամետ դիքորոշումը որդեգրել մյուս կողմի նայ նաև մեղադրված նաև Ֆրանսիան, որը դարձյալ մեղադրված հայամետության մեջ, ինչպես նաև Արցախի հանրապետության ճանաչման բանաձևի հարցում, սա 2020 թվականի նոեմբերին պատերազմից հետո։ Եվ նշված որ հաստացի Ֆրանսիան պետք է չեզոք լիներ, բայց միանշանակ հայամետ դիրք է գրավել։ Մասնավորապես Իլհամ Ալիևը հայտարարեց, որ ճարնալիկներ հնչեցրեց հայաստանի հանրապետության հասցեին, մասնավորապես նշեց, որ իր երկիրը կվերացնի իր ամբտանգությանը սparնացող ցանկացած սparնալիք, որը բխում է Հայաստանից։ Եվ ընդհանուր առմամբ Ադրբեջանի ազգագրական կնդատական տալով խաղապահության գործունեությանը, Ֆրանսիայի ազգային տեխնացու Degressi Aice առանձնացրեց որպես դրկողության առիթ ռուսական խաղապահության նկատմամբ այդ հարցում եւս տեսնելով քանխակալ վերաբերմունք։ Եվ Ալիևը նաև պատահականություն չտեսավ այն հարցum, որ խաղապահները মান্ডրամասն ստուգում են անցկացնում Արցախի հանրապետությունից հատկապես մեքնող մեքենաների հարցum, նշված ավտոմեքենաների 91% նշելով, որ փաստացի սրամեջ քանխակալություն տեսնելով, որ խաղապահությունը կարող է մտահոգված լինել յելքի զավալներով եւ ամիջիապես միտքը շարունակեց շշտեց, որ իբրև թե Արցախում կա 27000 մարդ։ Իրականում կարծում եմ, որ յելքի եւ մուտքի հարցով այս դեպքում հավասարաչափ համաչափ ստուգումներ են անցկացվում խաղապահության կողմից վերահսկվող միջանցքում եւ սրան յուրաքանչյուր ող տեղիակե։ Ադրբեջանի նախագահը մեծ կողնակությամբ խոսեց հատկապես ԵՄ-ի եմ մասին, էներգետիկ նախագծերի, տրանսպորտի հարցում, նշելով, որ Ադրբեջանը ձգտելու է լայն համագործակցության։ Իսկ ինչպես կարող են ազդել այս հայտարարությունները բանակցային գործընթացի վրա։ Ադրբեջանը կարող է խոսում տուտե՛լիա կամ իսկի խմբի համիամաքաղաղությունը, բայց կասեցնել նրագործնությունը, ինչպես որ Ադրբեջանի նախագահն է ասում, հնարավոր չէ, որովհետև այս պահին ղեկավարությամբ զբաղվող հաստատված եւ մանդատ ստանձնած Միակ կառույցը շարունակում է մնալ իագա Մինսկի խմբի համանախագահություն։ Հետևաբար այս գործընթացի ինչպես նաև այս տեսի հայտարարությունները պետք է համարժե կնդատականի արժանանան նաև ՀԿ Մինսկի խմբի համանախագահների կողմից։ Ալիևի ադրբեջանական հերոստալիքներին տված հարցազրույցի մասին Արցախ լրատվականը զրուցել է հանրապետության նախագահի միջազգային հարաբերությունների հարցերով խորթական Նելի Բաղդասարյանի հետ։ Շարունակում ենք Արցախ լրատվականի թողարկումը։ Տասնամյակների ընթացող բանակցային գործընթացում Ադրբեջանը մշտապես եւ հետևողականորեն տապալել է ՅԱՀԿ Մինսկի խմբի միջնորդական գրեթե բոլոր ջանքերը պատերազմից հետո, երբ միջազգային հանրությունը խոսում է ՅԱՀԿ Մինսկի խմբի զեվաչապում, բանակցությունները շուտափույթ վերականգնելու մասին, Ադրբեջանը ընդգծված արհամարական կեցվածքի դրսևորում այդ կառույցի հանդեպ։ Հայ-ադրբեջանական շփման գծում ռազմական սադրանքից հետո Ադրբեջանն արդեն միջազգային հարթակներում է դիմում դիվանագիտական սադրանքի նելով միջազգային կառույցին Մինսկի խումբը առայժմ չի արձագանքել Ալիևի հայտարարություններին միջազգային հանրությունը սակայն հստակ դիքորոշում է հայտնում Ղարաբաղյան հակամարտության լուսման առընչությամբ ռադիոլուրիի մեր գործընկեր Լենա Բադեյանի ռեպորտաժը Լեռնային Ղարաբաղի հակամարտության ղեկավարությամբ զբաղվող միջազգային միակ ձևաչափը՝ ՀՀԿ Մինսկի խումբը սпарնալիք է դստացել Ադրբեջանից։ Այդ երկրի ղեկավարի լուր աշխարհի հայտարարել է ադրբեջանական կողմը խոչընդոտելու է ՀՀԿ Մինսկի խմբի գործունեությունը։ Ալիևը փաստացի ձևակերպել է այն քաղաքականությունը, որ նա այդ երկիրը վարել է բանակցային սեղանի շուրջ տասնամյակների ընթացքում։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Ման Եղոյանը ռադիոլուրի հարցինի պատասխան հորդորում է հասկանալ ոչ թե ինչ է ասում, այլ ինչու է ասում Ալիևը։ Շատ կարևոր են պատճառները, - ասում է Եղոյանը, քննիրա աշխարհակաղակական ավելի մեծ զարգացումների մեջ դիտարկելով։ Ա այո, ինքը հիմա փորձում է դեմ գնալ Մինսկի խմբի համանախագահությանը ակնհայտը։ Չովհետեւ Թուրքիան իր տվել է այդ հնարավորությունը, այդ դուխը ժողովրդական լեզվով։ Դեմ դուրս գալ, ինչպես որ Թուրքիանը Մինսկի խմբի համանախագահող երեք երկրների հետ էլ ունի խնդիրներ, թե Ամերիկայի Մասով, վրայսե, այդ մասով թե Ֆրանսիա, այդ մասով եւ թե Ռուսաստանն էս մասով եւ այո Թուրքիան է Ադրբեջանի վերանոմ լեզու դնում ու դրթում հակա Մինսկի խմբյան եւ հակա Հապկյան հայտարություններ անել։ Այս մեծ քարտեզի մեջ չպետք էս հասկանալ Բերլուտաբանները տարբեր պատճառներ են նշում, թե ինչն է ստիպում Ալիևին Սադրանկների դիմել ոչ միայն հայ-ադրբեջանական շփման գծի երկայնքով, այլև միջազգային դիվանագիտական հարթակներում։ Ալիևի հերթական սադրանքն ուղղված է միջազգային կառույցներին, մասնավորապես ԵԱՀԿ Մինսկի խմբի եւ Հապկի մասին խոսելիս թույլ տվել առհամարական եւ հեգնական արտահայտություններ, ինչն առաջին անգամ չէ որանում է։ Պատերազմից անմիջապես հետո Բաքու ժամանակ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին Ալիևը բացահայտել էր, որ չի հրավիրել իրենց, իսկ մեկ ամիս առաջ Շվեդիայում Ադրբեջանի արդղորձ նախարարը հրաժարվել էր հանդիպել Հայաստանի արդղորձ նախարարի հետ։ Այդ հանդիպումը պետք է կայանար ԵԱՀԿ Հովանու ներքո։ Միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ Խաղակագետ Արմեն Վարդանյանի ներկայացմամբ Թալևին թվում է թե ինք այлевը զորավան չի զիջելու դրն համ առել ամեն երբ փոսափում ռուսկի խմբի ամսանախագահության երկու անցկացող հանդիպումներից Թալևը դերտակ է դեր հարթանակի երֆորիայի մեջ է գտնվում և կարծում է թե հարցը դարձած թաղվել է բայց հարցը չի թաղվել և այդ հարցը միտելի դեր է դարձանալու երկու երկրների ԱՄՆ և Ֆրանսիան արդեն իսկ ծած այդ հայտարարել են որ Ղարաբաղյան հակամարտության լուծարջը եւ դեր քարքավիճակի հարցը պետք է լուծի։ Այդ մասին nail երամինցյան որոշեր կներնասել։ Դիտաբերություն Ռուսաստանին, որը որ կարծում է Ղարաբաղի քարքավիճակը պետք է ցողել հեռավոր ապագային, իհարկե քարքավիճակի փոով ակնհայտ է, որ գրեթե ես պայն մենք հնարավորություն չունենք։ Մեր ժամար ձեռնտու լուծումներ ապարտադրելアダժան, բայց կան հարցեր, որոնք որ ՅԱՀԿ-ն իսկի համախաղանները կարող են եթե պետք է զբաղան, այսքան մեր դիվանագիտությունը անելիք նայ։ ՅԱՀԿ-ի գործող նախ Արձագանք նվ라운 ներկայացնելով ՀԱՀԿ-յում Լեհաստանի նախագահության 2022 թվականի ծրագիրը, ընդգծել է, որ ՀԱՀԿ-ն պետք է ուժեղացնի ջանկերը, ուղղված հարավային Կովկասում կայուն խաղաղության հաստատմանը։ Իր խոսքում նշել է. «Լեռնային Ղարաբաղում եւ դրա շուրջ ռազմական գործողությունների դադարեցումից հետո մենք պետք է վերականգնենք եւ ուժեղացնենք մեր ջանկերը, ուղղված կայուն խաղաղության հաստատմանը եւ տարածաշրջանում բարգավաճ զարգացմանը»։ Եհա կան հաստատակամե օկնելու մեղմացնել արքա հակասությունները եւ նույն ժամանակ լիովին հարգելով տարբեր տեսակետներ պայմանով որ բոլոր շահագրգիռ կողմերը բਾਰੇ խղճորեն մտենան երկխոսության ԵԱՀԿ գործող նախագահը հաշեշտել է Մարթու իրավունքներին, ազատության եւ ժողովրդավարության արժեքներին հավատարմության կարեւորությունը եւ նշել ռազմական միջոցների կիրառման սպառնալիքների անթույլատրելիությունը։ Մինչդեռ Ալիևը առանց կաշկանդվելու խոսել է նաեւ հնարավոր երրորդ պատերազմի մասին, հայտարարել որ չեն վախենում դրանից։ Այս չակերտավոր խրողթ կեցվածքում, սակայն վերլուծաբանները նկատում են Ալիևի իրական վախերը։ Աչքի առաջ գազախական դեպքերը Arman Yegoyan. Ադրբեջանում ակն հայտորեն թե պատեդազմից առաջ եւ թե նաեւ պատեդազմից հետո կան որոշակի ներքաղաքական հարցեր։ Պատեդազմը ինքնին նաեւ այդ ներքաղաքական խնդիրները լուծելու գործիք է։ Հիմա պատեդազմի այս արժունքները այնպես չէ, որ Ադրբեջանի հասարակության կամ իրենց քաղաքական էլիտայի մեծամասնության կողմից ընդունվում է որպես իդեալական լուծում։ Ոչ, Ադրբեջանում շատ հարցեր կան։ Իրենց նախագահային ուխտը, թե ինչու այսպես ստացվեց, ինչու այնպես ստացվեց եւ ինքը Դուք դեթ հարցերին պատասխան այն դուք գիտեք այնտեղ ինչ ուժեղ կլանային պայքար կարող է ցավալվել եւ ինքը հիմա փորձում է այս հաղթանակը ինչքան հնարավոր է շատ կապիտալիզացնել մի օթակայան է ծածում մի օ ճանապար է ծածում մի օ խոսում եմ մի ժամս քիչ մի օ ասում է հարցը փակված է բայց եթե հարցը փակված է վա մինսկի խմբի համանախագահող երկրները ինչո՞ւ են հանդես գալիս ակակավիճակի մասին հայտարարությունով բանկային շահունակելու աննաժեշտության մասին հայտարարությունով Ալիևի հայտարարություններին զուգահեռ Հայաստանի վարչապետը կրկին խոսել է խաղաղության դարաշրջան ծացելու մասին մի ժամանակ շեշտելով երկրի պաշտպանունակության բարձրացման հարցը։ Կառավարության ծրագրում արտահայտված է. «Առաջին խնդիրներից մեկը՝ մեր երկրի պաշտպանունակությունը շاؤنակաբար բարձրացնելն է, բայց նաև մյուս կողմից ասել են, որ այդ երկրի եւ տարածաշրջանի համախաղ զարգացման օրակարգ ծացելու համար մեզ ամուր ញարթեր են հարկավոր»։ Պետք է ամեն ինչ անենք, որպեսզի զevavorivi, Kayun եւ on vatang michavair եւ սա մեր քաղաքական ամենակարևոր անելիքն է եւ մենք այս օրակարգը հետեւողականորեն առաջ ենք մղելու։ Երորդ պատերազմի հավանականությունը այս պահին վերլուծաբան Արմեն Վարդանյանի գնահատմամբ մեծ չէ։ Պատերազմական կորուստները մեծ էին ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի համար, բայց կիսատ մնացած հարցերը լուծելու ցանկություն նա տեսնում է ինչպես Հայաստանում, այնպես էլ Ադրբեջանում։ Եթե բանակցային փուլը չի ծածվում վերլուծաբան որդորում է դիվանագետներին ակտիվ աշխատել։ Իսկ այդ ընթացքում 1-2 տարվա ընթացքում երկիրը զարգացնել, քանի որ Խաղաղագիտի Պնդմապը Ադրբեջանը հաշվի են ըստելու բացառապես ուժեղ Հայաստանի հետ, ասում է՝ միայն այդ պայմաններում Հայաստանը կարող է որոշակի լուծումներ ապտադրել։ Լենա Բադեյան, Ռադիոլուր։ Շարունակում ենք Արցախ լարատվականի հիմնական թողարկումը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հերախոսազրույց են ունեցել՝ տեղեկացնում է Կրեմլի մամուլի ծառայությունը։ Գնարքվել են Ներնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակը եւ պայմանավորվածությունների կատարման որոշ հարցեր, որոնք արձանագրված են Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի ղեկավարների 2020 թվականի նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի եւ 2021 թվականի նոյեմբերի 26-ի հայտարարություններում։ Հաշվի առնելով հավաքական անվ սյан պայմանագրի գազմակերպությունում Հայաստանի նախագահությունը մտկերի փոխանակումը տեղի ունեցել Ղազախստանում հապկախաղապահ գործողության ընդցքը ընդցքի վերաբերյալ նշվել են խաղապահ զորակազմի արտյունավետ համակարգված գործողությունները պայմանավորվածությունը ձեռք բերվել շառնակեր շփումները տարբեր մակարդակներով Ամառն επέկարտողարությունը մտահոգված է հայկական եւ ադրբեջանական ուժերի միջադեպերի մասին հաղորդագրություններով։ Այս մասին նշված է Եվրոպայի եվ եւ Եվրասիայի հարցերով բյուրոյի Թվիտերի միկրոբլոգում։ Ցավակցություն են հայտնում զոհվածների ընտանիքերին եւ կողմերին լարվացության թուլացման կոչ են կանում այդ թվում ձորքերի դուրսբերման, սահմանագծման եւ պահվող անձանց վերադառնալու ճանապարով, ասված է գերմանիան։ ԵԱՀԿ գործող նախագահ Սբիգնեվ Արաունը խորը մտահոգություն է հայտնել հայաստանի եւ ադրբեջանի սահմանին վերսկսված բ և դրա հետևանքով գրանցված զոհերի առընչությամբ գոչանելով ծերծ մնալ ուժի կիրառումից եւ շարունակել վերջերս նախաձեռնած իմաստալից քաղաքական երկխոսությունը որը պես ՀԱԿ-յում նախագահող Հայաստանը հանձնարուի աշխատել գործընկե գործընկերների հետ վերսկսվելու եւ ամրապնդելու ջանկերը ուղղված տevakan ղաղաղցիան հաստատման ու տարածաշրջանում կային զարգացման խթանմանը մենք այս հարցում աջակցում ենք իահկ մինսկի խմբի ջանկերին մենք նաեւ վերահաստատում ենք մեր ամուր աջակցությունը լեհաստանի նախագահ իահկի գործող նախագահայանձնական ներկայացուցիչ անջեյ կասպշիկի շարունակական աշխատանքներին ասվում է իահկ տարածած հայտարարությունում Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից տեղեկացում են, որ ռուսական ֆայագապա առաքելության զորակազմը ծառայության նեփոխանցել հյուսիսարևելյան ուղությունից մատաղիսից հայտնաբերված ևս 1 զինծառայողի մասունք։ Նրա ինքնությունը հաստատելու համար կնշանակվի դատաբժիշկական փորձաքնություն։ Ծառայության հաղորդում պ այս պահին տարվում են բանակցություններ, որոնողական աշխատանքները վերսկսելու կապակցությամբ։ Զինադատարից հետո առ այսօր որոնողական աշխատանքներ ընդհացքում հայտնաբերվել է 1705 աճյուն։ Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանն այսօր մասնակցել է Պաշտպանության բանակի ռազմական խորհրդի նիստին, նվիրված 2021 թվականի բանակային ուսումնական տարվա արդյունքների ամփոփմանը։ Նախագահի աշխատակազմի հաղորդումը երկրի ղեկավարը ընդգծել է, որ ինչպես բանակաշինության, այնպես էլ զինվորական անձնակազմի սոցիալական խնդիրները գտնվում են Արցախի հանրապետության կառավարության աշադրության կենտրոնում եւ արվելու է ամեն ինչ, որเปզի հանրապետությունում ապահովի անվտանգության բարձր Макардак. Արցախի հանրապետության նախագահ Ռայքարությունյանը հաստատել է Արցախի հանրապետության կառավարության որոշումներ, համաձայն որոնց հունվարի 1-ից բարձրացվել են մի շարք սոցիալական խմբերի տրամադրվող սոցվճարների չափերը։ Այս մասին Facebook-ի անգրառմամբ հայտնել է նախագահը։ Հիմնական կենսաթոշակի չափը 18000 դրամից դարձել է 21500 դրամ, իսկ նվազագույն կենսաթոշակի չափը 26500 դրամից փոխարեն 34300 դրամ։ Սպայական աշնակազմի եւ պայմանագրի նագրային զին ցարայողների կենսաթոշակներն ավելացվում է ամսական 25000 դրամ հավելավճար։ Բարձրացվել է նաև Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինցարայողի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափը, պետական նպաստների չափը 2022 թվականի հունվարի 1-ից հետո ծնված 3-րդ եւ հաջորդ երեխաները անկախ ընտանեկում երեխաների չափահաս լինելու հանգամանքից մինչև նրանց 6 տարին լրանալը կստանան 50000 դրամ նպաստ։ Մինչև երկու տարեկան երեք հախնամող անձանցը դրամադրվի 33000 դրամ, նախքին 27000 դրամի փոխարեն աշխատող անձի μαιրության նպաստի չափը 253.000 դրամի փոխարեն սահմանվել է 312.800 դրամ, իսկ վաղաժամ ծննդաբերած անձի նորացին ворթեգրած կամ նորացնի խնամակալ նշանակված անձի համար 126.500 դրամի փոխարեն 156.400 դրամ։ Փոփոխությունը կատարվել ամանսիա դրամական օժանդակության եւ օкնության ծրագրերում ընդգրկված սոցիալական խմբերին տրվող վճարումներում։ Սոցիալական խմբերին դրամադրվող սոցվեճառների չափերին ամբողջությամ կարող եք ծանոթանալ նախագահ Արայիկ Հարությունյանի Facebook-յան պաշտոնական էջից Շառունակում են Արցախ լրատվականի թողարկումը։ Արցախյան 3-րդ պատերազմից հետո պետական աշխատողները, լրատվամիջոցները, հասարակական կազմակերպությունները խոսում են տարբեր սոցիալական խնդիրների, այդ խնդիրների լուսման մասին։ Անտեսված են մնում սակայն Բանտարկիալները։ Ճիշտ է, նրանք խախտել են օրենք, բայց չէ որ նրանք այդ խախտման համար իրենց պատիժը գրում են, որ ամենակարևորը շառունակում են մնալ Արցախյան հրապետության քաղաքացիներ։ Արցախ լրատվականը հետաքրքրվել է, որտեղ են Բանտարկիալները ինչպես են տարանվել եւ ինչ պայմաններում են բախվում աստրամավանեսյանի ռեպորտաժը Արցախի միակ բանտը գտնվում է Շուշիում, կառույցը օկուպացվել է, իսկ որտեղ են բանդարքյալները։ 2020 թվականի պատերազմից հետո նրանք տեղափոխվել են Նուբարաշեն, Սևան, Գորից եւ Հայաստանի այլ քրեական ատարողական հիմնարկներ։ Այդ հիմնարկները վերջին տարիների ընթացքումoverlineլավել են իրենց պայմանները, պատում է Արցախի ներքին գործերի նախարարության })=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})=})= սիմաթիմաoverline բախտաբար այս խնդիրները լուծված են հարկապես վերջին տարիներին այս առումով եւս դրակամիտում կա եւ բոլոր կալանավայրերըoverline վիճակում են Իսկ ի՞նչ պայմաններ ուներ Սուշիի քրեական հիմնարկը Հունանթադեոսյանի խոսքով այն հարմարեցված էր բանտարգյալների կարիքների բավարարմանը սուսի քրեյա կատալոգական հիմնարկը հարմարեցված էր, հենց կառուցվել էր որպես քրեյա կատալոգական հիմնարկ, որպես այդտեղիցին բոլոր պայմանները կարին ամեն դեպքում կար սանհագույց, կար լոգա սենյակ, կար քնելու համար նախատեսված հարմար պայմաններ, ամենից արվել է մաքսիմալ, որպեսզի կանալ ворդերը ունենան այդ պայմանները։ Մտածեն ենք դրանց հարողությամասին նաև եւ ստեղծել ենք այդ պայմանները։ Բանդարկյալներն ունեն ինքնբujօգնություն ստանալու հնարավորություն, բանդում գործում է բժշկական ծառայություն, իսկ հրաշաշտության դեպքում երբ բանտարկյալները հավելյալ օկնության կարիք էին ունենում նրանց տեղափոխում էին հանրապետական բժշկական կենտրոն կամ այլ բուժհաստատություններ կալանքը բանտարկյալին ուղղվելու հնարավորություն է տալիս հարցին թե ինչ քայլերային ձեռնարկում այս առումով հունանտ ադևոսյանը պատասխանում է յուրաքանչյուր կալանավորի հետ եւ անհատական եւ խմբային կազմակերպվող էին հանդիպումներ հոկեբանների հետ կազմակերպում են հանդիպումներ հոկեվորականների հետ։ Մեր նպատակն է, որպեսզի յուրաքանչյուր կալանավոր դուրս գալուց հետո ազատության մեջ արդեն լինի վերապոխված եւ բարեբախտաբար այս առումով ունենք դրական միտում եւ յուրաքանչյուր կալանավոր ուղիչ աշխատանքների շնորհիվ mm -hmm. դարձի ե, եկել։ Արցախյան երրորդ պատերազմի ժամանակ 2020 թվականի հոկտեմբերին երբ վտանգվա ծերnaeus Բերթա քաղաքի ճակատագիրը, Արցախի միակ կալանավայրը եւս տարհանվեց։ Հոկտեմբերի 31-ին, երբ իրավիճակը բարդ էր եւ բարբերաբար հրթիրակոծվում էր Դայբերտա քաղաքաշուշին, Արցախի հանրապետության ոստիկանությունը եւ քրեակատարողական հիմնարկի պատասխանատուները տարանեցին այնտեղ գտնվող ձերբակալվածների դեպի Հայաստանի հանրապետության կալանավորներ եւ այժմ էլ կալանավորները գտնվում են Հայաստանում՝ տարբեր քրեակատարողական հիմնարկներում։ Համապատասխան մարմինները པարբերաբար այցելում են Արցախի բանտարկյալներին, ասում է Զրուցակիցը։ Քանի որ նրանք Արցախի հանրապետության քաղաքացիներ են, Միանշանակ Արցախի Հանրապետության ոստիկանությունը եւ Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության ոստիկանության ներկայացուցիչը բար վերաբար այցելել է կատարում, տեղեկություն իմանում եւ պահման վայրից եւ նրանց խնդիրներից եւ բոլոր խոզոխարցերին տեղում լուծում են տրվում։ Այսօր Արցախում կանավայր չկա։ Ասկերանի շրջանի Այգեստան գյուղի վարչական տարածքում նախատեսվում է կառուցել նոր բանտ։ Նախագիծը ընդդացի մաչ է ասում է Հունանթադեվոսյանը, աշխատանքների մեկնարկը կտրվի այս կամ հաջորդ տարվա ընթացքում։ Ասպրամավանեսյան Արցախ լրատվական Շառնակում ենք թողարկումը Ստեփանակերտի երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերոթիկի հաստատությունում ապրում են 24 երեխա 13 աղջիկ 11 տղա։ Կառավարության որոշման համաձայն նրանք գիշերոթիկում կարող են ապրել մինչեւ 18 տարեկանը։ Տնորենի կարծիքով շեմը պետք է սահմանել 23 տարեկանը։ Տղաները գիշերոթիկից բանակ գնան, իսկ աղջիկները նրանց վերահսկողությամբ սովորեն ու մասնագիտություն ձեռք բերեն։ Անիա Բաղյանն է աիցելել երեխաներին ու խոսել տնորենի հետ։ Վեցամսական Սառան Ստեփանակերտի երեխաների խնամքի եւ պաշտպանության ղիշերոթի հաստատության ամենափոքր բնակիչն է։ Մեր այցելության ժամանակ նա անհանգիստ էր, բայց տնորեն համես Զուլեյմանյանն ասում է, սովորաբար ջպտեր էս է, ուղակի այսօր ականջնացավում, արդեն զբաղվում են բուժմամբ։ Հաստատության մեուս բնակիչները հիմնականում դպրոցահասակ երեխաներ են, կան երեխաներ, որոնք ընդգրկված են ներառական խմբի մեջ։ Տնորենի խոսքով նրանք դասերից բացի նաեւ հավելյալ પરાպմունքների են հաճախում հաստատությունում խնամող երեխաները զբաղվում են նաև սպորտով, հաճախում են սպորտային սեկցիաներ. սամբո, լոգյատլետիկա եւ ֆուտբոլ։ Նաև մենք ունենք այստեղ համազգայինից Վարպետոր գալիս է ասողնագործություն եւ նկարչություն դասս ընտասներ են ացնում երեխաները աշեր ժամանակներին երեխաների դասերը պատրաստում է մեր դաստիրակների օգնությամբ դժգոհություներ ոչ ինովո դպրոցի ստական կոլեկտիվից աղել ոչ է մեր դաստիրակների կողմից երեխաներն աշխատողների ուղեկցությամբ սակա առնվազն մեկ անգամ աիցելում է ստեփանա գերդի եկեղեցի զրուցում քահանաների հետ տնորենն ասում է որ եկեղեցի աիցելելուց հետո խնդիրներ ունեցող երեխաների մոտ դրական փոփոխություններ են նկատվում Նաև այցելել ենք եղբայրական գերեզման, Զօհված ինձարայողների շիրիմների ցարգիկներին դրել երեխաների հետ միասին, երբ որ մեն գնացել ենք Ռոբերտի Պապանելաստեղ թաղված եղը։ Սկզբից ցարգիկա եղել է 2000-ին, դարելա դրել ուրիշ։ Զօհված ինձարայողի շիրիմին ու հետո հանկարծ էսել է հորնակարը։ Ասմանավայ Համեստ Էդուարդովն է։ Ես խիծ արը կի չեմ բարել ապա պայս վրա դնե։ Երեխաների արորյան հետաքրքիր դարձնելու համար հաճախ ենք տարբեր խաղեր կազմակերպում։ Ասում է տնորենը, այս տարի մոտ 10 կազմակերպություն հատուկ ծրագրեր են մշակել երեխաների համար։ Ամանորին ընթառացել բոլոր երեխաները նամակ են գրել Ձմեր Պապիկին։ Ձմեր Պապը հատուկ ուշադրության է առջանացնում երեխաներին ու չեր կարող երկար սպասել։ Որոշել են նվերները հանձնել Ամանորից 2 օր առաջ։ 29-ին երեխաներին տարել են Մալիբու մանկական սրճարան, բարի գործի Հավանա լո ներքո ու այդտեղ կազմակերպել են ճաշկերույթ, Ձմերպապիկ Ձունանուշի հանդեսն ա եղ, ել ել եղ, ելա մուլտհերոսներ, բանդան ու Միկի Մաուսը, եկել են երեխաներին զբաղեցրել են նվերներ են բաժանել, շատ լավ նվերներ, Ձմերպապիկին ինչ որ գրել են, բոլոր ելելա Ամանորը անսպասելի ուրախությունների օրն է։ Երեխաների հետ դասյարակներն ու տնորենը նոր տարին դիմավորել են գişերոթիկում, ցույց տվել որ երեխաները խմեն մանկական շամպայն ու արթուն մնան ինչպես ժամը 1-ը։ Մեկը մեխանիկ կանգար տաննիկից հեռու, մեկը մեխանիկիլոմետր, բայց մեկ հարկիտակ ընտանիք դարձած երեխաների ծնողական ջերմության պակասը փորձում են լրացնել կենտրոնի աշխատողները։ Անիա Բաղյան, Արցախ լրատվական։ Կորոնատավիալների մասին Արցախում կորոնավիրուսային հիվանդության 9 նոր դեպք է գրանցվել կատարված 125 թեստավորումից։ Ս առողջապահության նախարարության հաղորդմամբ կորոնավիրուսային հիվանդության վայրային ստացիոնար բուժում է ստանում 42 վարակագիր։ Բժիշկները 10-ը հիվանդի վիճակը գնահատում են ցայրահեղձաներ 23-ից ցաներ, թեթև ձևերը բուժում են ստանում ամբուլատոր պայմաններում։ Հայաստանում կատարված 5763 թեստավորումից հաստատվել է կորոնավիրուսի 298 նոր դեպք։ Արձանագրվել է մահվան 4 դեպք, կարող ացել է 111 քաղաքացի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հերողոսազրույց է ունեցել Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմար Տոկայևի հետ։ Այս մասին հաղորդում է վարչապետի աշխատակազմը։ Ղազախստանի նախագահը տեղեկացնում է փոխանցել երկրում ստեղծված իրավիճակի ղարքավորման վերաբերյալ։ Այս համաձայնագիրը կատարվել Ղազախստանում հաբկը խաղապահարակելության գործունեության ավարտին եւ զորամիավորումների դուրսբերման գործընթացին։ Ղազախստանում հապկղաղապահ առաքելությունը ցույց տվեց, որ պայմանագրի երկրների զին ցարայողները կարող են ամենակարճ ժամանակում ցանկացած խնդիր լուծել։ Ռիանովստիի հաղորդմամբ հապկղաղ առաքելության ավարտին նվիրված հանդիսավոր արարողության ժամանակ նման կարծիքի հայտնել առաքելության ղեկավար Ռուսաստանի ռազմաօդային ուժերի հրամանատար Անդրեյ Սերդյուկովը։ Նրա խոսքով խաղաղապահները կարճ ժամանակահատվածում կարողացել են ապահովել քաղաքացիների անվտանգությունը, օգնել կայունացնել իրավիճակն ու ապահովել կենսական նշանակության օբյեկտների անխափան աշխատանքը ԱՊՀ-ի միջխորհրդարանական վեհաժողովի հանդիսավոր նիստը կազմակացվի Ալմաթիում, ինչպես եւ պլանավորված էր, հայտնել է Ռուսաստանի Դաշնային խորհրդի խոսնակ Վալետինա Մատվիենկոն։ «Դա հաստատել է Ղազախստանի խորհրդարանի Սենատի նախագահը, ես նույնպես նիստը հետաձգելու պատճառներ չեմ տեսնում», - ասել է Մատվիենկոն փոխանցումը Ռիանովստին։ Հյուսիսատլենտիան դաշնքի Բրյուսելի կենտրոնական կենտրոնակայանում կայացել է Ռուսաստան-ՆԱՏՕ խորհրդի նիստը։ Բանակցությունները տևել են ավելի քան 4 ժամ, հայտնել է Ռիանովըստին։ Ռուսական կողմը ներկայացրել են Ռուսաստանի Դաշնության փոխարտգոստնախարար Ալեքսանդր Գրուշկոն և Պաշտպանության փոխնախարար Ալեքսանդր Ֆոմինը։ ՆԱՏՕ-ից ներկայն ելել գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը և ներկայացուցիչները դաշնակից անդամ 32 երկրից։ Ռուսաստան NATO-ի նիստի ընդհացքում բարդ բանավեճ է տարի ունեցել, կապված եվրոպական անվտանգության թեմայի հետ կողմերի միջև շարունակում են պահպանվել լուրջ տար아ձայնություններ։ Այս մասին նիստի արձանագրություններով Բրյուսելում հրավիրված Մամուլի ասուլիսի ժամանակ հայտնել է NATO-ի գլխավոր քարտուղար Յեն Ստոլտենբերգը։ Եվ թողարկման այս հատվածում արտարժույթի մասին Հայաստանի Կենտրոնական բանկը դրամի համար սահմանել է հետևյալ փոխարժեքները. դոլարի համար 480.33 դրամ, եվրոյի համար 551.46 դրամ, 1 ռուբլին արժե 6.44 դրամ եւ թողարկման վերջում եղանակի մասին։ Արցախի հիդրոթերևութաբանության ծառայությունից հաղորդում են, որ հանրապետության տարածքում վաղը կդիտվի անպամածություն սпасվում են տեղումներ առավելապես Զիանտեսկո վարյանում 2-ից 5 մետր արագությամբ հյուսիսարևմտյան քամի։ Օթի ջերմաստիճանը գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 5 աստիճան տաքություն։ Օթի ջերմաստիճանը հունվարի 14-ից 17-ին աստիճանաբար կնվազի 10-ից 12 աստիճանով։ Այս կանա հարգելի ռադիո լսողներ այսօրվա հիմնական թողարկման համար ծաղարում Մարգարիտ Աղուշունցն ռեժիսորական վահանակի մոտ աշխատեց Կարինե Հայրապետյանը մնացեք բարով եւ խաղաղությամբ